դիտում եք առաջին լրատվականը, վերջին իրադարձություններն ամփոփում է Վալոդիա Մուշարյանը, բարի օր, մինչ այդ զարգացումներն ամփոփելը, ես առաջարկում եմ հավանել և միանալ մեր բազմահազարանոց հետևորդների բանակին սոցիալական ցանցերում և ձեր մեկ քայլով, մեկ հավանումով և բաժանորդագրությամբ կօգնեք մեր ձայնը ավելի լսելի դարձնել։ Լաչինի Միջանսկի շուրջ 18 օր փակ լինելու հետևանքով Լեռնային Ղարաբաղում հումանիտար իրավիճակը օր-օրի սրվում է, այս մասին կառավարության նիստում հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նա նշել է, թե այս ամենը հաշվի առնելով հաստատված հումանիտար ճգնաժամի կառավարման հարցում Լեռնային Ղարաբաղի ժողովրդին աջակցելու նպատակով աշխատանքային խումբ ձևավորելու որոշում է կայացվել փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանի գլխավորությամբ։ Լաչինի Միջանցքի շուրջ 18 օր փակ լինելու հետևանքով Լեռնային Ղարաբաղում հումանիտար իրավիճակը օր-օրի սրվում է։ Լեռնային Ղարաբաղի հարյուրավոր ընտանիքներ շարունակում են մնալ կիսված, հայտնված լինելով բլոկադայի տարբեր կողմերում։ Առաջին անհրաժեշտության ապրանքների պակասը դառնում է ավելի ու ավելի զգալի։ Խանութների ցուցափեղկերը դատարկվել են, հանրային օբյեկտներում սննդի մատակարարման սահմանափակումներ են մտցվում, հանրությունը գտնվում է սոցիալ-հոգեբանական լարված վիճակում։ Այս ամենը հաշվի առնելով հաստատված հումանիտար ճգնաժամի կառավարման հարցում Լեռնային Ղարաբաղի ժողովրդին աջակցելու նպատակով աշխատանքային խումբ ձևավորելու որոշում եմ կայացրել փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանի գլխավորությամբ, որի խնդիրը Լեռնային Ղարաբաղի իշխանությունների հետ հումանիտար հարցերի մշտադիտարկումը իրականացնել է և անհրաժեշտ հրատապ աջակցություն ցուցաբերելն է լինելու, այդ թվում միջազգային կազմակերպությունների օգնությամբ։ Աշխատանքային խմբում կընդգրկվեն նաև առողջապահության, աշխատանքի և սոցիալական հարցերի, տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարները, ինչպես նաև այլ գերատեսչությունների ներկայացուցիչներ։ Կառավարության այսօրվա նիստում չզեկուցվող հարցերի փաթեթում ներառված է Լեռնային Ղարաբաղին 4 միլիարդ դրամի լրացուցիչ աջակցություն ցուցաբերելու հարցը։ Լեռնային Ղարաբաղի ժողովրդին անհրաժեշտ հումանիտար սոցիալ-հոգեբանական աջակցություն ցուցաբերելը բացարձակ անհրաժեշտություն է։ Նիստի ընթացքում Նիկոլ Փաշինյան աղմկահարույց հայտարարություն է արել, ասել, եթե Ռուսաստանը չի կարողանում ապահովել անվտանգությունը Լեռնային Ղարաբաղում, պետք է բազմազգ խաղապահներ ուղարկելու հարց բարձրացնի։ Անընդունելի է Լեռնային Ղարաբաղի հայաթափման լուր վկա դառնալու ռուսական զորախմբի գործելակերպը, հայտարարել է Նիկոլ Փաշինյանը։ Լաչինի Միջանսկի փակումը 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարության 6-րդ կետի կոպիտ խախտում է։ Այս կետով պարտավորություն են կրում Եռակոմ հայտարարության կողմերից երկուսը՝ Ադրբեջանական Հանրապետությունը և Ռուսաստանի Դաշնությունը։ Ադրբեջանը երաշխավորում է Լաչինի Միջանցքով քաղաքացիների, տրանսպորտային միջոցների և բեռների երթևեկության անվտանգությունը, իսկ Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախումբը վերահսկողության տակ է պահում Լաչինի Միջանցքը։ Միջազգային հարթակներում Ադրբեջանի կողմից շրջանառվող այն դրույթը, թե Լաչինի Միջանցքը բաց է երթևեկության համար, սինեն և իրականության հետ ոչ մի կապ չունի։ Լաչինի Միջանցքը փակվել է Ադրբեջանի կողմից և սա նրա միջազգային պարտավորության կոպտագույն խախտում է։ Եթե նույնիսկ հիմնվենք Ադրբեջանի պրոպագանդիստական վարկածի վրա, թե Լաչինի Միջանցքը փակել են էկոակտիվիստները, 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարության 6-րդ կետով Լաչինի Միջանցքով քաղաքացիների, տրանսպորտային միջոցների և բեռների անվտանգ երթևեկությունն ապահովելը Ադրբեջանի ուղիղ պարտավորությունն է։ Այս պայմաններում իրավիճակի հստակ պարզաբանմամբ պետք է հանդես գա Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախումբը և Ռուսաստանի Դաշնությունը, որը անվտանգային կոնկրետ պարտավորություններ է ստանձնել Լեռնային Ղարաբաղի ժողովրդի առաջ։ Որն է իրադրության Ռուսաստանի Դաշնության գնահատականը, որն է Լաչինի Միջանցքը վերականգնելու նրա պլանը և ճանապարհային քարտեզը։ Սրանք հարցեր են, որոնց պատասխանները Հայաստանի Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի հանրությունը սպասում է Ռուսաստանի Դաշնությունից, որը հիշեցնեմ նաև ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ է։ Եթե Ռուսաստանի Դաշնությունը օբյեկտիվ կամ սուբյեկտիվ պատճառներով չի կարողանում ապահովել կայունությունն ու անվտանգությունը Լեռնային Ղարաբաղում,
Կարծում եմ ինքը պիտի քննարկում նախաձեռնի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում եւ Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության Խաղապահ Զորախմբին ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մանդատով օշտելու կամ Լեռնային Ղարաբաղ լրացուցիչ բազմազգ խաղապահ զորախումբ ուղարկելու հարց բարձրացնի։ Նման հարցադրում ծագում է նաև այն պատճառով, որ Լաչինի միջանցքի փակումը Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության Խաղապահ Զորախմբի պատասխանատվության գոտի ներխուժելու առաջին դեպքը չէ։ Սրան նախորդել են փառուխի իրադարձությունները 2022 թվականի մարտին և խծաբերդի իրադարձությունները 2020 թվականի դեկտեմբերին, որի հետևանքով Հայաստանի Հանրապետության շուրջ 3 տասնյակ քաղաքացիներ շարունակում են մնալ գերեվարված։ Բոլոր նախանշանները կան պնդելու, որ Ադրբեջանը հերթական ռազմական սադրանք է պատրաստում, այդ թվում Լեռնային Ղարաբաղում, և իրադրության զարգացումները հրատապ պատասխանի սպասող հարցեր են բարձրացնում Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության Խաղապահ Զորախմբի գործունեության հետ կապված։ Պիտի անկեղծ ասեմ, որ Հայաստանի Հանրապետությունը Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության Խաղապահ Զորախմբի ներկայության համոզված կողմնակիցն է եւ այդ ներկայության ջատակովը, բայց մեզ համար անընդունելի է Լեռնային Ղարաբաղի հայաթափման լուր վկա դառնալու Ռուսաստանի Դաշնության Խաղապահ Զորախմբի ավելի ու ավելի տեսանելի դարձող գործելակերպը։ Կառավարությունը հավանություն է տվել քրեական օրենսգրքում առաջարկվող լրացումներին, նախագծով քրեորեն պատժելի արարքներ են համարվելու ինքնիշխանությունից հրաժարվելուն ուղված գործողություններ կատարելը, ինչպես նաև ինքնիշխանությունից հրաժարվելուն հրապարակային կոչերը, գործողություններ կատարելու համար պատիժ է սահմանվելու 10-ից 15 տարի, իսկ կոչերի համար տուգանք կամ մինչև 3 տարի ազատազրկում։ Հայաստանի կառավարությունը կվավերացնի միջազգային քրեական դատարանի կանոնադրությունը միջազգային իրավական հարցերով։ Հայաստանի ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանը կառավարության իստին ասել է, թե Ռոմի ստատուսը վավերացնելով կկարողանա Ադրբեջանի դեմ գործ հարուցել նաև միջազգային քրեական դատարանում։ Հայաստանն ու Ադրբեջանը սահմանում շփումների դինամիկան եւ որոշում ապագա խաղաղության պայմանագրի բովանդակությունը, հայտարարում է Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը։ Ըստ նրա, Ռուսաստանը, որը ռազմավարական գործընկերության եւ դաշնակցային հարաբերություններ ունի եւ Ադրբեջանի եւ Հայաստանի հետ, բազմակողմանի աջակցություն է ցուցաբերում այս գործընթացին այն ձևով եւ ծավալով, որով հետաքրքրված են ադրբեջանցի եւ հայ բարեկամները։ Արցախում վտանգված են 120,000 մարդու կյանքի, առողջության, տեղաշարժի ազատության, կրթության եւ այլ հիմնարար իրավունքներ, այս մասին Facebook-յան իր էջում գրել է Արցախի մարդիրավունքների պաշտպան Գեղամ Ստեփանյանը, նրա խոսքով Արցախում հումանիտար իրավիճակը օրեցօր վատանում է։ Արցախի կառավարությունն այս ֆոնին որոշում է սահմանել հարային սննդի ծառայությունների մատուցման սահմանափակումներ, որոշումն ուժի մեջ է մտնում այսօր ժամը 13-ից։ Ստեփանակերտի խանութներում այլուր չկա, Արցախի հանրային հեռուստաընկերության հետ զրույցում ասել են խանութների աշխատակիցները։ Օրերս Կարմիր Խաչի միջազգային կազմակերպության միջնորդությամբ Հայաստանից Արցախ մուտք գործած 10 տոննա բերրի հիմնական մասը դեղորայք է եղել, առողջապահության նախարարությունն այն որոշակի խմբականակով տրամադրել է դեղատներին։ Տիկին Լիանան ալյուրի վերջին պաշարն է օգտագործում։ Ժենգյալով հացի հիմնական հումքը կանաչեղենը ձերք է բերում վերավաճառողներից, դժգոհում է, թանկացրել են, խոստովանում է, եթե իրավիճակն այսպես շարունակվի, ստիպված է լինելու փակել կրպակը։ Ահա որ թանկացրել են կանաչեղը, 350 են տալիս, մարդ ոնց աշխատի, բայց որպեսզի խանութները չփակեք, մի կերպ յոլա են գնում, այլուրի պակասություն ունենք, այլուր չկա խանութները, եթե էլի մեկ-մեկ ոչինչ խանութները հանում են, պեսուկում մեկ-մեկ խանութները հանում են, բայց այլուրը չկա։ Հանրախանութներում առայժմ սահմանափակ քանակով պարեն կա, պահեսներից են համալրում, բայց սննդի փոքր խանութներում իրավիճակն այլ է, մսամթերք չկա, կատնամթերքը ստանում են քիչ քանակությամբ, և դա ամբողջական պատկերը չէ։ Տեսախցիկի առաջ խանութների աշխատակիցները հրաժարվեցին հարց ու պատասխանից, փոխարենն արդեն որպես գնորդ իրավիճակը ներկայացրեց Տիկին Լիանան։ Մանրամասը գիտի, թե հարևանությամբ գործող խանութներում ինչի պակաս կա, կամ ինչ ընդհանրապես չկա։ Կրուպեղանը չկա, շաքարավազը չկա, շաքարը չկա, ձեթը մեկ-մեկ լինում է պակասա, ոչինչ խանութներ կա, շաքարավազը կիլոյից տալիս են, մի քանի խանութում են մատակարարել, սնունդը բաց եղել է,
Օրերս Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ Հայաստանից Արցախ մուտք գործած 10 տոննաբերի հիմնական մասը դեղորայքն էր։ Առողջապահության նախարարությունն այն որոշակի խմբականակներով տրամադրել է արդեն դեղատներին։ Ստացել ենք սրտային դեղերը, ճնշման դեղեր, այսինքն ջերմիջեցնողներ, ցավազրկողներ, հոգեմետ դեղեր։ Այդուհանդերձ կան որոշ դեղամիջոցներ, որոնց պահանջարկը կա, սակայն բացակայում են դեղատներում։ Վահանաձև գեղցի դեղերը, օրինակ, ջերմիջեցնողները շատ կան, որ չենք ստանում էլի, Երևան չկա, մենք էլ չենք ստանում։ Դեղատան աշխատողներն ահազանգում են, ստացած դեղամիջոցների խմբականակը խիստ սահմանափակ է, մի քանի օր անց կրկին խնդրի առաջ են կանգնելու։ Կարմիր Խաչի միջնորդությամբ և ուղեկցությամբ երեք Արցախից Հայաստան տեղափոխված երեք հիվանդները հոսպիտալացվել են տարբեր բուժկենտրոններում, նրանք այժմ համալիր հետազոտման փուլում են գտնվում։ Արցախի շրջափակման 17-րդ օրը ՅՈՒՆԻՍԵՖ-ը հիշեցրել է գոյության մասին, հայտարարություն տարածել, նշել, թե Լաչինի միջանցքով մուտքի փաստացի փակումը բացասաբար է անդրադառնում նաև երեխաների իրավիճակի վրա։ Որքան երկար կտևի այս իրավիճակը, այնքան ավելի շատ են տուժելու երեխաները հիմնական սննդամթերքի և տարրական ծառայությունների պակասից, որոնք անհրաժեշտ են իրենց գոյատևման, առողջաճի և բարեկեցության համար։ Մինչդեռ շատ երեխաներ զրկվել են նաև ծնողական խնամքից, քանի որ բաժանվել են իրենց ծնողներից կամ օրինական խնամակալներից, նշված է հայտարարության մեջ։ Base Metals ընկերության ղեկավարության հետ համատեղ որոշում է կայացվել ժամանակավորապես դադարեցնել Արցախի հանքավայրի շահագործումը մինչև միջազգային էկոլոգիական փորձաքննության ավարտը։ Այս ընկերությունը Մարտակերտի շրջանում գտնվող Կաշնի պղնձամոլիբդենային հանքավայրի շահագործողն է և Արցախի խոշորագույն հարկատուներից։ Արցախի կառավարությունից են հայտնում, թե հաշվի առնելով Ադրբեջանի էկոակտիվիստներ ներկայացող անձան ստեղծած անառողջ միջավայրն ու միջազգային հարությանը մոլորեցնելու փորձերը, որոշել են դիմել միջազգային կազմակերպություններին, գործունեության հետ կապված միջազգային էկոլոգիական փորձաքննություն իրականացնելու նպատակով։ Կալիֆոռնիայի Գլենդել քաղաքի քաղաքապետ Արտիկ Քասախյան ու Վեսթ Հոլիվուդի քաղաքային խորհրդի անդամ հունվարի 9-ից քաղաքապետի պաշտոնը ստանձնող Սեփի Շայնը միացել են Լոս Անջելեսում Ադրբեջանի գլխավոր հյուպատոսության դեմ բողոքի ակցիային, կոչ արել անապաղ բացել Լաչինի միջանցքը, դատապարտել Ադրբեջանի այս գործողությունները։ Ռուսաստանի դեսպանատան դիմաց քաղաքացի Ռաչիա Զարդարյանը երեք առավոտից հացադուլ է հայտարարել Ռուսաստանից պահանջելով կատարել նոյեմբերի 9-ի հայտարարությամբ նախատեսված պարտավորությունը և բացել Լաչինի միջանցքը։ Մարդիրամունքների պաշտպանը անդրադարձել է ռազմական դրության իրավական ռեժիմի մասին օրենքում առաջարկված փոփոխությունների նախագծին, համացանցում սահմանափակումներ մտցնելու առաջարկին։ Քրիստինե Գրիգորյանը գնահատել է իրավակարգավորումները մտահոգիչ են մարդիրամունքների տեսանկյունից, մասնավորապես կարող են հանգեցնել կարծիքի արտահայտման ազատության և տեղեկատվության մատչելիության իրավունքների անհամաչափ սահմանափակման։ Հայաստան-Թուրքիա սահմանի բացումը Հայաստանի ժողովրդի կենսամակարդակի վրա շռնդալից ազդեցություն կարող է ունենալ։ Թուրքիայի հատուկ ներկայացուցիչ դեսպան Սերդար Քլեչը ելույթ է ունեցել Անկարայի համասարանի համաժողովում, հայտարարել, թե Հայաստանի և Ադրբեջանի միջև փոխադարձ ըմբռնման և կողմերի երկարաժամկետ շահերը հաշվի առնելու պարագայում կհաղթահարվեն առկա խնդիրները։ Քլեչը կրկին շեշտել է, թե երկու գործընթացները անհնար է տարանջատել։ Նա նշել է նաև, որ ներկա փուլում որոշակի խնդիրներ ամեն դեպքում առկա են։ Նրա կարծիքով առկա խնդիրների լուծումը հետամուտ պետք է լինեն, լուծման հետամուտ պետք է լինեն տարածաշրջանային երկրները, բայց վերջին շրջանում եվրոպական կառույցները սկսել են միջամտել և խնդիրը միջազգայնացնել, ինչը թուրք դեսպանը սխալ է համարում։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը հրամանագիր է ստորագրել կադաստրի և պետական գույքի կառավարման կոմիտեի նախագահ Սուրեն Գալստյանին տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար նշանակելու մասին։ Հրանտ Սաֆարյանը նշանակվել է գյուղատնտեսության նախարար։ Կառավարությունն իր այսօրվա նիստում Սյունիքի մարզի Սիսիան համայնքի ավականու լիազորությունները վաղաժամկետ դադարեցնելու և ավականու արտահերտ ընտրություններ նշանակելու մասին որոշում է կայացրել։ Հոկտեմբերի 12-ին նորընտիր ավականին իր առաջին նիստի ընթացքում Արմեն Բենյամին Հակոբջանյանին ընտրել էր որպես համայնքի ղեկավար, սակայն երթևնակալությունն այդպես էլ
չեր կայացել, հավական 21 անդամներից 11-ը վայր էին դրել իրենց մանդատները։ Դեկտեմբերի 14-ին Սիսիան համայնքին տրված ղեկավար Արմեն Հակոբջանյանը ներկայացրել էր հրաժարականի դիմում։ Սանկտպետերբուրգի դատարանը հայերի վրա հարձակում գործած երկու ադրբեջանցիների դատապարտել է 5 տարվա ազատազրկման ուղիչ գաղութում։ Սանկտպետերբուրգի իրավաբանների միջազգային ասոցիացիայի փոխնախագահ Զորաբ Գաբրելյանի փոխանցմամբ ծեցի տեսագրությունը նկարահանած և տարածած Իբիշովը կվճարի տուգանքի 2/3-ը։ Հանցագործությունը, հիշեցնենք, տեղի ունեցել 2020 թվականի հուլիսի 23-ին։ Քնչական կոմիտեն մեղադրանք է առաջադրել Վալերի Բրյուսովի անվան պետական համալսարանի ռեկտորի խորհրդական նախկին փոխնախարար Գրիշա Թամազյանին։ Ըստ գործի նյութերի, դեկտեմբերի 9-ին ռեկտորի ընտրության օրը Թամազյանը վարչական շենքում հայհոյանքները հնչեցրել կրթության, գիտության, մշակույթի և սպորտի արդեն նախկին նախարար Վահրամ Դումանյանի հասցեին։ 3 Թամազյանին մեղադրանք է ներկայացվել, նրա պաշտոնավարումը կասեցվել է։ Հակակոռուպցիոն դատարանն էլ մերժել է Դավիթ Տոնոյանի փաստաբանների միջնորդությունը։ Հայաստանի պաշտպանության նախկին նախարարը այսպիսով կմնա կալանքի տակ։ Փաստաբանները նախկին նախարարին 35 միլիոն դրամ գրավի դիմաց ազատ արձակելու միջնորդություն էին ներկայացրել։ Տոնոյանը զենքի մատակարար Դավիթ Գալեսյան ու այլ բարձրաստիճան նախկին ու ներկա զինվորականներ մեղադրվում են անորակ հրթիռների գործով և պետությանը 4.7 միլիոն դոլարի վնաս պատճառելու մեջ։ Հայաստանյան բանկերում և փոխանակման կետերում ԱՄՆ դոլարի փոխարժեքն ամփոփող է, 1 դոլարը գնում են առավելագույնը 397 դրամով, վաճառում 405 դրամով, 1 եվրոյի արքը 416 դրամ է, վաճառքը 432, ռուսական 1 ռուբլին գնում են 5.38, վաճառում 6 դրամով։ Հավանեք և միացեք մեր բազմա հազարանոց հետևորդների բանակին սոցիալական ցանցերում, Facebook-ում, YouTube-ում։ Ձեր մեկ քայլով, մեկ հավանմամբ և բաժնորդագրությամբ կօգնեք մեր ձայնը ավելի լսելի դարձնել, իսկ մեր ձայնը օպերատիվության, անաչառության, թշնամական ու կեղծ նարատիվների դեմ պայքարի մասին է։ Թուրքիայի արտաքին գործերի նախարար Մևլութ Չավուշօղլուն հայտարարել է, թե Լաչինի միջանցքում վերջին իրադարձությունները Հայաստանի համար անկեղծության փորձություն են։ Ըստ Չավուշօղլուի, Թուրքիան սերտորեն համերաշխ լինելով Ադրբեջանի հետ շարունակում է Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման գործընթացը։ Մեջբերում եմ, ադրբեջանական հողերի հարստությունը շահագործելու փորձն անընդունելի է, ինչպես ցանկացած այլ հարցում մենք Ադրբեջանի կողքին ենք, մեջբերման ավարտը այսպիսի հայտարարություն է արել Թուրք Պաշտոնյան։ Ադրբեջանը բողոքի նոտա է հղել Փարիզին, իր խորը մտահոգությունը հայտնելով Ֆրանսիայի տարբեր քաղաքական ուժերի կողմից Ադրբեջանի դեմ պատժամիջոցների և այլ կոչերի մասին նախագահ Մակրոնին ուղված նամակի առնչությամբ։ Բողոքի նոտան փոխանցվել է Բաքվում Ֆրանսիայի դեսպանին։ Մեկնաբանելով Ֆրանսիայի քաղաքական կուսակցությունների ղեկավարների կողմից հեղինակավոր Լեմոնտ բարբերականում հրապարակված նամակը, որում այդ գործիչները պահանջում էին բացել Լաչինի միջանցքը, Ադրբեջանի դիվանագիտական գերատեսչությունը նշում է, վերոշյալ նամակը Ֆրանսիայում իրականացվող հակա-ադրբեջանական քայլերի նպատակաուղված և համակարգված շարունակությունն է։ Թուրքական վերաքնիչ դատարանը ուժի մեջ է թողել նախագահ Ռեջեփ Էրդողանի առաջատար քննադատ Օսման Քավալայի նկատմամբ դատավճիռը։ Ակտիվիստ Քավալան ապրիլին դատապարտվել է ՑՄ ազատազրկման առանց պայմանական վաղաժամկետ ազատման հնարավորության։ 2013 թվականին փողոցային ցույցերը ֆինանսավորելու միջոցով կառավարությունը տապալելու փորձի մեղադրանքով։ Մոսկվայում ներկայացել է Թուրքիայի, Ռուսաստանի և Սիրիայի պաշտպանության նախարարների երակողմ հանդիպումը, ռուսական կողմի փոխանցմամբ երակողմ հանդիպման ընթացքում քննարկվել են Սիրիայում ծագած ճգնաժամի հաղթահարման ուղիները։ Ամփոփելով հանդիպան արդյունքները, կողմերը արձանագրել են կայացած երկխոսության կառուցողական բնույթը և այն շարունակելու անհրաժեշտությունը ի նպաս Սիրիայում և ողջ տարածաշրջանում իրավիճակի կայունացմանը, այս մասին նշել է Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը։
Իսրայելական Ջերուսաղեմ Փոստն է գրում է, որ եթե Թուրքիան և Ռուսաստանը Սիրիայի հարցում որոշակի պայմանավորվածությունների գան, ապա դա հնարավորություն կտա Թուրքիային հարձակվել Սիրիայի քրդաբնակ շրջանների վրա։ Ուստի Միացյալ Նահանգները և Եվրամիությունը պիտի միջամտեն և փորձեն կանխել նման հնարավոր զարգացումը։ Նշվում է, որ Ռուսաստանի ձեռքերը թաթախված են Ուկրաինայի հայ-ադրբեջանական պատերազմի, Սերբիայի և Կոսովոյի լարվածության ու սիրիական քաոսի մեջ, հետևապես նման Արագայում Թուրքիայի զինված ուժերը սպառնալի կլինեն Սիրիայի քրդերի համար։ Ամփոփենք նաև միջազգային կարևոր զարգացումները։ Մեծ Բրիտանիան երբեք չի ընդունի իր քաղաքացիների կալանավորումը որպես դիվանագիտական լծակ, ասել է վարչապետ Ռիշի Սունակի ներկայացուցիչը, կոչանելով Իրանին դադարեցնել երկխաղաղակացիների կալանավորումը Մեծ Բրիտանիայի հետ կապված 7 անձանց ձերբակալությունից հետո։ Իսրայելը կարող է գրոհել իրանական միջուկային օբյեկտները 2-3 տարի հետո, հայտարարում է պաշտպանության նախարար Բենի Գանցը, ելույթ ունենալով ռազմաօդային ուժերի շրջանավարտների առջև։ Լիտվայում պատժամիջոցների պատճառով սառեցվել են ռուսական և բելառուսական ընկերությունների գրեթե 87 միլիոն եվրոյի միջոցները, այդ թվում սառեցված է 77 միլիոն եվրո ռուսական ընկերություններից և մոտ 9 միլիոն եվրո բելառուսական։ Դեկտեմբերի 20-ին դրությամբ կառույցը պատժամիջոցները կիրառել 16 իրավաբանական և ֆիզիկական անձանց նկատմամբ, սառեցվել են Ռուսաստանից 9 ձեռնարկությունների և Բելառուսի 6 ընկերությունների և 1 ֆիզիկական անձի ֆինանսական միջոցները։Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի մերձավոր համարվող Եվգենի Պրիգոժինի հիմնադրած Վագներ ընկերության վարձկանները վիրավորական արտահայտություններով մեղադրել են երկրի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Վալերի Գերասիմովին։ Ուկրաինական Բախմուտ քաղաքի մատույցներում զինվորական համազգեստով երկու վարձկան տեսանյութ են հրապարակել, ձայնագրել և հայոյել շտաբի պետին։ Ուկրաինական պատերազմում անհաջողությունների համար Ռուսաստանի բարձրաստիճան զինվորականներին մեղադրելու վիրավորելու առաջին դեպքը չէ սա, բայց առաջին անգամն է, որ մեղադրանքներն ուղղվում են հենց գլխավոր շտաբի պետի հասցեին։ И черт, ебаный. Нам нечем воевать, у нас нет снарядов. Там парни гибнут за нас. А мы тут сидим, не помогаем. Нам нужны снаряды, мы хотим разъебать их. Мы тут под Бахмутом против всей украинской армии воюем. Где ты? Помоги нам, наконец-то. Назвать тебя, больше нечем, кроме одного слова, это пи***. Когда пацаны гибнут, где вы все? Ֆրանսիայի պաշտպանության նախարարը Կիևին ռազմական աջակցություն է խոստացել։ Ֆրանսիայի զինված ուժերի նախարար Սեբաստիան Լեկորնյուն հայտարարել է, որ իր այցը Կիև կարևոր է պաշտպանության նախարարության առաջնահերթությունները որոշելու տեսանկյունից։ Ֆրանսիայի աջակցությունը այսպիսով կներառի 200 միլիոն եվրոյի հիմնադրամ, որը թույլ կտա Կիևին զենք գնել, ասել է Լեկորնյուն։ Արևմուտքը դադարել է վախենալ Ռուսաստանից, քանի որ Ուկրաինան դարձել է ազատ աշխարհի առաջնորդներից մեկը, այս մասին հայտարարել է նախագահ Վլադիմիր Զելենսկին ելույթ ունենալով Գերագույն Ռադայում։ Եվ այսօր առավոտյան Ուկրաինայի բոլոր կենտրոնական և արևելյան շրջաններում օդային տագնապ է հայտարարվել։ Տեղեկություններ կան, որ օդ են բարձրացել ռուսական ռազմավարական ինքնաթիռները։ Ուկրաինայի զինված ուժերի օպերատիվ հրամանատարությունը հայտնում է, որ Սև ծով են մտել 2 վերգետնյա հրթիռակիրներ 16 կալիբր տեսակի հրթիռներով։ Վերջին մեկ օրվա ընթացքում Ռուսաստանը 30 ավիացիոն և 7 հրթիռային հարված է հասցրել ուկրաինական տարածքին։
Հավանեք եւ միացեք մեր բազմահազարանոց հետևորդների բանակին սոցիալական ցանցերում, Facebook-ում, YouTube-ում եւ ձեր մեկ գործողությամբ կօգնեք մեր ձայնը ավելի լսելի դարձնել։ Իսկ մեր ձայնը օպերատիվության, անաչառության, ճշտամանական ու կեղծ նարատիվների դեմ պայքարի մասին է։ Շարունակեք հետևել մեր ընթացքին։